Եվրախորհրդարանում քննարկում են Արցախի հարցը։ Շենքի դիմաց հայերը վանկարկում են Արցախը մերն է։ Համաեվրոպական մայրաքաղաքում հավաքված հայերը մեղադրում են եվրոպական կառույցներին անգործության համար։ Պահանջում են, որ Եվրոպան չլռի, ավելի վճռական դատապարտի թուրք-ադրբեջանական ագրեսիան։ Երկարատև ժամանակ է, որ հայերը զգուշացնում են, որ այս պատերազմի իրական նպատակը ցեղասպանությունն է, Եվրոպան մնում է խուլ։ Ադրբեջանը ռմբակոծում է քաղաքներ, գյուղեր, խաղաղ բնակիչներ են զոհվում, լրագրողներ են վիրավորվում, բայց Եվրոպայի աչքերը փակ են, զարանում են ցուցարարները։ Ունեն փաստեր, որ նրանք օգտագործվել են արգելված զենքեր, ինչպիսի են կասետային ռումբերը, որոնց մեն օգտագործումն ադերլազմական հանցագործություն է համարում։ Եվրոպան քույր է, մենք նրան մեղադրում ենք։ Բելգիայի հայ համայնքը ամոթանք է տալիս եվրոպական կառույցներին։ Գտնում են բոլորս միասին։ Հայերը բողոքի ակցիան շարունակել են Բրյուսելի կենտրոնական հրապարակում։ Ոստիկանությունը սկզբում չի միջամտել, հետո ջրցան մեքենաները գործի դրել ցույցը ցրելու համար։ Արմենուհի Հովսեփյան, Հայլուր։